Պարոն Աբովյան, դուք նշեցիք, որ իմպիչմենթի գործընթացը ստեյության այդքան լավատեսական հույսեր չեն տալիս, հետևապես իրական միջոցը որն է լինելու, որովհետև այսպես ասած ճանապարհներով փակել նույն տեխնոլոգիաներով, ինչ 2018-ին, սպասել, որ նույն կերպ կլինի, մի քիչ դժվար է։ Միանգամից ես ոչ իմպիչմենթի, ոչ գործընթացների, հա, առումով ոչ մի բան չեմ կարող այս պահին ասեմ, քանզի ես չեմ հանդիսանում գործընթացի, հա, սենց ասենք, հա, կողմի, հա, գեներացնող կողմ։ Ես այս առաքելական եկեղեցու զավակ եմ եւ ընդամենը որպես քրիստոնյա մարդ աջակցում եմ եկեղեցու բոլոր քայլին։ Դերևս այսքանը, քանզի համարում եմ սխալ այս փուլում ինչ որ, հա, մեծ խորհուրդներով, չգիտեմ ինչերով մտնել process-ին։ Ես զերծ եմ մնում այդ ամենից եւ որպես հայ մարդ դիքավորում եմ ինձ ընդամենը որպես հայ մարդ։ Այնուհանդերձ տեխնացուների անուններ են շրջանառվում, պարոն Աբովյան, ով կարող է լինել այդ կոմպրոմիսային տարբերակը, որին ընդդիմությունը կարող է համաձայն լինել։ Չգիտեմ, թույլ տվեք չմեկնաբանեմ շատ բաց պատճառով, սակայն այն դիրույթն է, որ ունեն չես միտումնալու չեմ ուզում։ Եվ նաև այս շարժումը փորձեցին աշխարհակահաղական տարբեր կենտրոնների հետ կապել։ Իվերթո դուք տեսնում եք, որ ինչ որ այսպես ասած տվերային կողմ կա այս ամենի մեջ։ Չեմ տեսնում։ Չեմ տեսնում, սա եկեղեցու հայ մարդու ընդվզումը։ Իվերթո ընդվզումը մենք շատ հստակ ենք։ Չենք ուզում գնանք Թուրքի երախը, այդքան։ Ես ադրբեջանական մամուլ այսօր տարածված է լուրերով, որ Նիկոլ Փաշինյանին փոխելու դեպքում պատերազմ է լինելու։ Հետևությունները թողնում եմ մեր քաղաքացիներին եւ կարծում եմ ավելի ամեն ինչ ավելի քան ակնհայտ։ Դուք աշխատել եք, հա, կպական որոշ պատգամավորների հետ խորհրդարանում եւ այո, պատգամավորեի եւ որպես վերմում, այո, ուզած-չուզած դուշը։ Հոգեբանորեն գիտեք նաև նրանց, ինչ է կարծում, կուր կմնան նրանց շարքերը, թե այնուհանդերձ կգտնվեն այդ 18 պատգամավորները, ովքեր կմիանան իմպիչմենթի գործընթացին։ Թույլ տվեք առանց մեկնաբանության։ Շնորհակալ եմ։